Գառնան սանկցի համար Արցախի կառավարությունը հողագործներին անվճար 12 մշակաբույսի սեր մետր ամադրում։ Ավանդական համարվող հացահատիկի մշակության կողքին նոր թափ է ստանում արևածաղկի, կտավատի, հնդկացորենի, սիսեռի, ոլորի և այլ կուլտուրաների մշակությունը։ Սահմանափակում որևէ չկա հեկտարների առնումով։ Նվազագույնը 1 հեկտարը դա սահմանված է, բայց առավելագույնը սահմանված չի։ Ով ինչ կան որ ցանկություն ունի, կարա սերմը ստանա, եթե իհարկե ունի համապատասխան տարածքը և տարածքը նախապատրաստված է ցանկսի համար։ Արևոտ եղանակին լայն թափով կշարունակվի գարնանացանը, ասում է Արցախի գյուղատնտեսության փոխնախարարը։ Առայժմ 500 հեկտար ցանկս է կատարվել, բայց կանխատեսում են 20,000 հեկտար։ Կառավարությունը սերտիֆիկացված սերմեր է ներկրում, նաև փորձարկում սելեկցիոն կենտրոնում։ Կարող եմ հայտարարել, որ ներկայությամբ չունենք որևէ մի այդ սերմացուի դեպք, որ չի համապատասխանի գործող նորմերին։ Ռոռոքվող դաշտերում պետք է բարձրաժեք բույսեր մշակել։ Սա Արցախի գյուղատնտեսության զարգացման հայեցակարգի պահանջ է։ Գյուղատու մշակաբույսերի հետ գյուղացին նաև պարարտանյութ է ստանում, այլ բույսերի դեպքում ձեռք բերում փոխարությամբ։ Սակավ դրամական միջոցներ ունեցող հողագործները կարողանան համապատասխան պարարտացում իրականացնել և ակնկալեն ավելի բարձր բերքատվություն։ Մի մասը մենք պատրաստենք նաև տրամադրել փոխարությամբ։ Արցախի կառավարությունը հայտարարել է, որ նրան այգիները կհասցնեն 5,000 հեկտարի։ Այդ գործության խթանման նպատակով պետությունը ցածրադիր գոտիներում նրան, բարձրադիր գոտիներում պատղատու ծառերի տանկիներ կտրամադրի։ Նվազագույնը 1 հեկտար, ոռոկման ջրով ապահոված պարտադիր և տարածքը նախապատրաստված տունկի։ Այդ դեպքում հողօգտագործողները կստանան իրենց հայտով նախատեսված տանկիները 1 հեկտարի համար 625 հատ տանկի։ Տեղական բանջարեղենով դեռ ինքնաբավ չէ Արցախը։ Ճյուղի զարգացման համար գյուղնախարարությունն ավելացրել է աջակցության չափը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Լուրեր, Արցախ։